Փառք Տիրոջ այսօրվա համար։ Գիտեք, գալուց մտածում էի ինչպիսի խոսքերով սկսեմ։ Մեր մարդկանց մեջ, աշխարհիկների մեջ շատ ենք լսում այս բառը, չէ, այս մարդը ինչ բախտավոր է։ Բայց ես ուզում եմ այսօր այդ բախտավոր բառին նայենք մենք ինքներս մենք։ Մենք ենք բախտավոր, որ Տիրոջ տան մեջ ենք։ Ամեն։ Եկեք փառքանք Տիրոջը։ Ինչպես ամեն կիրակի այսօր եւս պետք է խոսենք 10-րդից եւ երկու համար եմ մոտս նշել եւ ուզում եմ զուգահեռ կարդամ առաջի անգամ 10-րդի մասին Աստվածաշունչը խոսում է Գիրք Ծննդոցում 14-րդ գլխի մեջ եւ 20-րդ խոսքից Աբրահամում Եվ օրհնյալ լինի բարձրյալ Աստվածը, որ քո թշնամիներին քո ձեռքը մատնեց եւ նա ամեն ինչից 10-րդ տվեց։ Սա առաջի համարն է եւ կուզեմ միանգամից երկրորդը կարդալ։ Երկրորդ համարը վերցրել եմ Մատթեոս 23 գլխից եւ հենց 23 խոսքից։ Հեշտ համար է, կարող եք հիշել Մատթեոս 23:23։ Վայ ձեզի դպիրներ ու փարեսիցիներ, կեղծավորներ, որ անանուխի, սամիթի եւ չամանի 10-րդը տալիս եք, բայց թողել եք օրենքի ամենակարևոր բաները՝ արդարությունը, ողորմությունը եւ հավատքը։ Սրանք պետք է անեիք եւ մյուսն էլ անկատար չթողնեք։ Ինչն է հետաքրքիր, տես մոտ 4000 տարի չափ է անցել։ Առաջի 10-րդ մասին, որ Աստվածաշունչը մեզ սովորացնում է եւ նոր կտականում, այստեղ եթե այս կտակարանները ունեք, այս մեկը կարմիր բառերով է Հիսուսը եւ Հիսուսի խոսքերը գրած եւ գրում է Հիսուսը զգուշացնում է։ Այսինքն այսքան տարիներ հետո Աստված եւս զգուշացնում է իր օրենքների մասին, նշելով 10-րդի մասին, բայց կարևորություն ուզում եմ տալ, որ այստեղ նշում է չմոռանանք, դրանից ավելի կարևոր բան է, որ մենք արդար ապրենք, ճիշտ ապրենք, ողորմությամբ եւ հավատքը պահենք։ Ինչի՞ եմ սրանք ուզում նշել, որտեվ շատ անգամ մենք միգուցե 10-րդի մեջ արդեն ընտելանում ենք եւ մեր ձեռքը բացվել է եւ տեսնում ենք մեր կյանքի մեջ նորից շատ օրհնություններ միգուցե չլինեն։ Ինչու՞։ Որովհետեւ Աստվածաշունչը մեզ սովորացնում է, որ ամեն ինչին պիտի ուշադրություն դարձնենք։ Միգուցե մենք 10-րդի մեջ արդեն խոնարհաբար տալիս ենք Աստծուն, բայց մեր կյանքի մյուս էրիաների մեջ կաղում ենք։ Դրա համար ամեն անգամ, երբ որ գալիս ենք եկեղեցի, լսելով 10-րդի մասին եւ խոսքի մասին, պիտի յուրաքանչյուրս քննենք ինքներս մեզ եւ տեսնենք ուրիշ ինչ էրիաներ կա, որ պետք է անպայման սովորենք եւ մեր կյանքերում ամեն օր լավացնենք։ Եվ դրա հետ էլ մեկտեղ, երբ որ 10-րդի մեջ ենք, մենք արդար գտնվում, հավատա Աստված սկսում է քեզ օրհնել եւ օրհնել։ Ամեն։ Եկեք տանք մեր 10-րդները։ Փառք Տիրոջ։ Օրհնյալ լինի Տերը։ Գիտեք,